Կարևորի մասինն է եթերում, բարև ձեզ։ Տաղավարում այսօր մենք զրուցելու ենք Ստենֆորդի համալսարանի քաղաքագիտության դոկտոր Արթուր Խաչիկյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խաչիկյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Արցախում իրավիճակը բավականին բարդ է, շրջափակված է, այսպես ասած կատարյալ շրջափակման մեջ հայտնվեց Արցախը, անցակետ տեղադրեց Ադրբեջանը։ Այս իրավիճակում բերեք հասկանանք և Արևմուտքը, և Ռուսաստանը, երկու այսպես միավորները, եթե դիտարկենք, տալու բան այլևս ունեն Հայաստանին ու Արցախին, մենք սպասելիքներ ունենանք արդյոք թե Արևմուտքից, թե Ռուսաստանից, որովհետև այս իրավիճակում, երբ էթնիկ բնաջնջման զտման են գնում ադրբեջանցիները, մենք երկու այսպես աշխարհակաղակական, այսպես ասենք, կենտրոններից միայն մտահոգություններ արտահայտող հայտարարությունների ենք ականատես լինում, եթե այսպես դիտարկենք, ինչ-ինչ-ինչ-որ բանի սպասենք, թե այլևս դադարենք սպասել։ Դե իհարկե պետք չի դադարել սպասել, պետք է փորձել ինչ-որ աշխատանք տանել, բայց դրա համար պետք է ունենալ դիվանագիտություն։ Իսկ մենք, տեսակ, մեր դիվանագիտությունը ձախողվեց։ Մենք ոչ Արևմուտքին որևէ առաջարկելու բան ունենք, ոչ էլ Ռուսաստանին։ Մենք երկու բևեռի հետ էլ մեր հարաբերությունները չկարողացանք կառուցել։ Դրա տեղը մենք զբաղվում էինք այդ պինգ-պոնգով, Արևմուտք թե Ռուսաստան, թե Արևմուտք թե Ռուսաստան, վերջի երկուսից էլ ոչինչ չկարողացանք ստանալ։ Նրանք, այո, նրանք գեղեցիկ բարեր ասացին, ինչպես միշտ հայտարարություններ ասացին, բայց որևէ գործնական բան չարեցին։ Արևմուտքը սանկցիաներ ընդունել չի ցանկանում, տեսնում եք, որ մեր դեպքում մենք կարևոր չենք սանկցիաներ ընդունելու համար, չնայած Ուկրաինայում տեսեք ինչ են անում, քանի արդեն տասնյակ և տասնյակ սանկցիաներ ընդունել։ Իսկ Ռուսաստանը դե ինչ-որ բանակցություններ է վարում, բայց էլի պասիվ է պահում իրեն, քանի որ Ռուսաստանը չի ուզում արճակատում Ադրբեջանի Թուրքիայի հետ, իսկ Արևմուտքը ընդհանրապես շահ չունի դա անելու և ասել է, որ Ադրբեջանը իրենց դաշնակիցն է։ Պարոն Խաչիկյան, նշեցիք, մենք տալու բան չունեցանք, թվում է ճիշտ հակառակը Հայաստանի իշխանությունները կամ արտաքին քաղաքական այսպես դիվանագիտությունը, թվում է վերջին շրջանում, ասում եմ, մենք բաց ենք համագործակցության համար, և Արևմուտքին է ասում սա, և Ռուսաստանի։ Գիտեք, մեր մոտ մի խումբ է եկել իշխանության, որը ուղղակի չգիտի սա ինչպես է աշխատում, նրանք կարծում են, որ ամեն ինչը բարերով է, այսինքն ինչ-որ հայտարարություններ անելով, մենք բաց ենք, մենք փակ ենք, մենք դեմոկրատիա ենք, մենք խաղաղության դարաշրջան ենք հռչակում, նրանք կարծում են, որ նրանք այդ կախարդական փայտիկը ի վերջո սկսեցին օգտագործել, ինչ որ նրանք ասում են, այդպես էլ կլինի, գուցե նրանք կարծում են, որ նրանք մարգարեն կամ աստված են, չգիտեմ, դա ասելով չի արվում, դրա համար պետք է կոնկրետ դիվանագիտական աշխատանք կատարվի, իսկ նրանք այդ դիվանագիտական էքսպերտիզան չունեն, մենք ունենք շատ փորձառու դիվանագետներ, մի մաս այլևս այնտեղ չի աշխատում, բայց այսպիսի ղեկավարություն դժվար է պատկերացնել, թե ինչպես կարելի ունենալ դիվանագիտություն այսպիսի ղեկավարության հետ։ Դե իրենք ինչ են ասում, ասում են, մենք աշխատում ենք, բարձրաձայնում ենք, ընդդիմությունն էլ է ասում, որ հարցնենք ինչ է պետք անել, ասում են, պիտի ակտիվ աշխատել, բարձրաձայնել խնդիրը և այլը, հարցը հասավ Հագայի միջազգային դատարան, դատարանը որոշում կայացրեց, որից այսպես բոլորս ցնծության մեջ էինք, տեսանք ինչ եղավ, այսինքն թվում է զուտ արտաքին շղարշը այնպիսին է, որ այո, փորձում են աշխատել տարբեր հարթակներում, ԵԽԽՎ-ում, չգիտեմ, ԵՄ-ում և այլն, այսինքն խնդրի մասին բարձրաձայնում են, ինչ այնպես չէ, ինչ այնպես չեն անում, որը հանգեցնում է նման իրավիճակի, երբ Հայաստանը ռեալ հայտնվում է փակուղու առաջ։ Մենք պետք է աշխատայինք այն երկրների հետ, որոնք ռեալ, այստեղ ռեալ շահեր ունեն։ Այս խմբի դժբախտությունը այն է, որ նրանք համապատասխան կրթությունը չունեն և փորձը չունեն։ Եվ երկրորդ, նրանք ռոմանտիկ են, նրանք երեխաներ են, նրանք կարծում են, որ երբ որ 5 տարի առաջ մենք մեզ հրճակեցինք թավշյա դեմոկրատիա, ամբողջ դեմոկրատական աշխարհը կգար մեր մեջքին կկանգներ։ Եվ տեսակ, որ այդպիսի բան չեղավ, մեզ փաստորեն խաբեցին։ Եվ տեսեք, ինչ ցինիկ բան տեղ ունեցավ, երբ Արևմուտքը, անտեսելով, այսպես ասած, ժողովրդավարական Հայաստանը, հրճակեց, որ Ադրբեջանն է իրենց գործընկերը։ Եվ Եվրոպան դա ասեց, և Միացյալ Նահանգները մի քանի անգամ դա ասեց։ Սա բացարձակ կրախ էր, բան, ֆիասկո մեր հարտակին այդ ստրատեգիայի։ Այս մարդկանց դժբախտությունը այն է, որ նրանք մտածում են ռոմանտիկների պես, հեքիաթ պատմողների պես։ Եվ մեր դժբախտությունը այն է, որ մեր մոտ աշխատում է այդ, նրանք այդ բառն են չէ օգտագործել, 5-րդ շարասյունը։ Այս իսկական 5-րդ շարասյունը աշխատում է, նրանք միջոցներ են ստանում որոշ երկրներից, մեր երկրից դուրս, որպեսզի անընդհատ խեղաթյուրեն մեզ և անընդհատ մեզ այս հեքիաթները պատմեն։ Մենք հիշում ենք, մենք խոսում ենք, որ ոչ Հագայի դատարանը մեզ կօգնի, ոչ եվրոպական դիտորդները մեզ կօգնեն, մենք երկար այնտեղ ցուցակ կար,
այդ ստերի, որոնք մեզ մատուցվել են։ Երբ հանդիպեցինք նորեր այդ որոշման մասին, դատարանի այդ լուրը նոր էինք ստացել։ Այո, եւ բոլորը խանդավառության մեջ են, չէ՞, ինչպես միշտ մենք էքստազի մեջ ենք մտնում։ Մակրոնը ինչ որ բան է գրում Twitter-ի վրա, բոլորը խառնուան իրար, այդ մարդիկ գնում են H1, էլի սկսում են հեքիաթներ պատմել, էլ չասեմ այդ Հագայի դատարանը, այդ դատապարտող հայտարարությունը, բայց այսինքն համ մեր ղեկավարությունն է ոչ կոմպետենտ եւ ռոմանտիկ, համ այս 5-րդ շարասյունն է անընդհատ մեր ժողովրդին խափում եւ ոնց որ ռուսներեն ասում, պուդրա է դնում մեր խելքի վրա, որ մենք չկարողանանք մտածել։ Եվ մենք ռեալ դաշնակիցներ չկարողացան գտնել։ Մենք ռեալ շահեր, այստեղ պետք է գտնվեին այն պետությունները, որոնք ունեն ռեալ շահեր, եւ մենք դա չկարողացանք անել, քանի որ մենք ունենք այսպիսի կառավարություն եւ այսպիսի 5-րդ շարասյուն։ Պետություններից մեկը թվում է Ռուսաստանի Դաշնությունն է, բայց արդեն Արցախից էլ ասում եմ, հետեւյալ մեսիջն է գալիս, որ այսպես սպասում ենք, թե երբ կլցվի Ռուսաստանի համբերության բաժակը, որովհետև ռուս խաղապահների կարմիր գծերը անընդհատ տրորվում են։ Ռուսաստանը կարմիր գծեր ունի Հայաստանում ու Արցախում, ձեր կարծիքով։ Դե էլի պետք է նայել իրադրությանը եւ շահերին։ Ռուսաստանը հիմա մեծ պատերազմի մեջ է, նա չի ուզում այստեղ նոր պատերազմ։ Ոչ էլ կարող է Թուրքիայի դեմ հիմա նոր պատերազմ այստեղ սկսել, իր համար շատ ծանր կլինի, եթե ոչ անհնար։ Այսինքն պետք չէ բոլոր հույսերը Ռուսաստանի վրա դնել, պետք է մտածել ռեալ։ Կան ուրիշ երկրներ, կա Իրանը, կան ուրիշ երկրներ տարածաշրջանում, որոնց հետ կարելի է խոսել, կարելի է ինչ-որ դիվանագիտություն վարել։ Եվ ի վերջո կարելի է նաև արևմուտքից ինչ-որ ռեալ բաներ ստանալ, բայց քանի որ այս մարդիկ չգիտեն ռեալ աշխարհը ինչ է, նրանք զբաղվում են այդ PR ակցիաներով, այդ հայտարարություններով։ Դրա տեղը պետք էր աշխատել մեր Սփյուռքի հետ, որի հետ մենք նույնպես փչացրեցինք մեր հարաբերությունները։ 5 տարի առաջ այս իշխանությունը, որ փոխվեց, Սփյուռքն էլ է կիսվել եւ մեկուսացված են իրենց գում Հայաստանից։ Կարելի էր Սփյուռքի հետ էլ աշխատել որոշ ձևով, ինչ որ ձևով դիվանագիտական կանալներով զսպել Ադրբեջանը, դա էլ չարվեց։ Երբ որ դուք ամեն ինչ տապալում եք եւ չեք ուզում հեռանալ, եւ մնում եք եւ շարունակում եք մեզ տանել դեպի նոր պարտություններ, իսկ ինչ եք ուզում, ինչպես կարելի է դա փոխել։ Չհեռանալով թեմայից, Ռուսաստանի Դաշնության վերաբերյալ անվտանգության խորհրդի քարտուղարը ասաց Լաչինի միջանցքը պատկանում է Ռուսաստանին։ Պարզասած, ձեր հողն է, ձերն է, կամ գործեք, կամ ելեք գնացեք։ Բառացիորեն նշեց, որ այն պատկանում է Ռուսաստանի Դաշնությանը։ Անվտանգության խորհրդի քարտուղարը հանրայինի եթերում, այո, Հայաստանի անվտանգության Արմեն Գրիգորյանը։ Ես այդ անձի մասին չեմ ուզում խոսել, բայց նորից եմ ասում, մեր դժբախտությունը այն է, որ մեր պետությունով, մեր պետության ղեկավարությունը փորձ չունի եւ կրթություն չունի։ Երբևիցե որևէ տեղ չի ասվել, որ Լաչինի կորիդորը Ռուսաստանի տարածքն է կամ Ռուսաստանի պարտավորությունն է։ Ռուսաստանը պարտավորություն ուներ խաղապա, ինքը իր վրա վերցրեց, ոչ թե ինչ որ մեկը իրեն պարտադրեց, այլ ինքը իր վրա վերցրեց այդ միջնորդի դերը եւ խաղապա ուժեր տեղադրեց ռեգիոնում։ Այնտեղ որևէ տեղ գրված չի, որ Լաչինի իրենց պատկանությունն է։ Այսպիսի հայտարարություններով գիտեք, սա լուրջ չէ, սա լուրջ տպավորություն չի թողնում, եւ ռուսները արդեն բավականին կոշտ սկսել են պատասխանել, նրանք հոգնել են սրանից, նրանք հոգնել են այս երեխայական այդ գորգորոցներից եւ հիստերիկաներից։ Եվ նույն ժամանակ, պան Խաչիկյան, մենք ինչքան կարող ենք մտնել Ռուսաստանի դրության մեջ։ Այսինքն պարզ է, որ իրենք են այնտեղ հիմա, հաշվի առնելով այն բազմաթիվ թերություններ, որոնք անում են իշխանությունը, միևնույն ժամանակ դեֆակտո այդ իրավիճակն ունենք, ռուս խաղապահն է կանգնած։ Ու մենք այսպես անընդհատ փորձում ենք իրենց դրության մեջ մտնել, որ այո, պատերազմ է, բայց այդ ընթացքում մենք լրջագույն կորուստներ ենք ունենում։ Մյուս կողմից Ռուսաստանի արտգործնախարարությունը, անդրադառնալով ստեղծված իրավիճակին, նաև զգուշացրեց արևմտյան խաղացողներին, որ եւ տեղական ռուսաֆոբ տարերին մեջ բերեն, որոնք աշխատում են իրենց պատահապաշտ օրակարգով զերծ մնալ իրավիճակը սրելու փորձերից, այդ թվում Ռուսաստանի դեմ արշավից։ Ունենք այս իրավիճակը, երբ մյուս կողմից ցանկացած այսպես խաղացողի Ռուսաստանը շարունակում է խայթել ու իր աչքի առաջ թույլ տալ այն ամենը, ինչ տեղի է ունենում։ Դե Ռուսաստանի այդ հայտարարությունները արևմուտքի մասին, դա Ռուսաստանի գործն է։ Ռուսաստանը ունի իր շահերը, Ռուսաստանը ունի իր օրակարգը այստեղ եւ Եվրոպայում, չնայած այդ բառը շատ չեմ սիրում։ Եթե իսկապես կտրուկ փոխվի իրավիճակ Ուկրաինայում եւ Ռուսաստանը մեծ կորուստներ գրի եւ սկսի նահանջել, շատ հնարավոր է, որ մեր ռեգիոնից նրանք կարող են դուրս գալ։ Դուք հասկանում եք, մենք ԻԾՆ չենք հասկանում միջազգային հարաբերությունները ինչ է։ Մենք անընդհատ սկսում ենք էմոցիաներ մտածել։ Այստեղ աշխատում են շահեր, եւ կան որոշ ուժեր, եւ կան որոշ շահեր։
Եթե Ռուսաստանը այնպես վիճակում լինի, որ այլևս Ռուսաստանի ռեկավերացիոն Կովկասը, կարծի որ Կովկասը չի կարող պահել, կամ իրենց համար դա առաջնային չէ, իրենց համար առաջնային Ուկրաինան է, իհարկե նրանք էլ քաշվեն այստեղից։ Բայց ամբողջ պատմությունը մարդկության դա է, շահեր եւ ուժեր։ Մենք դա չենք, մենք հրաժարվում ենք դա հասկանալ։ Դրա համար մենք մտածում ենք էմոցիոնալ երեխաների պես։ Մենք պետք է տեսնեինք, ես ապագան չեմ կարող տեսնել, բայց անցյալ տարի փետրվարին, երբ որ սկսվեց այդ պատերազմը, ես ասացի, որ Ադրբեջանը հարձակվելու է մեր վրա։ Կարող եք գնալ նայել իմ ինտերվյուները։ Ես փետրվարին անցյալ տարվա ասել եմ, նրանք այս պահը օգտագործել են հարձակվելու է մեր վրա։ Մենք այս ժամանակ պետք է մտածենք, եթե Ռուսաստանը թուլանա, ում հետ ենք մենք աշխատելու, Իրանի հետ, ուրիշ երկրների հետ։ Իրանը կարողանում է զսպել որոշչապով այդ երկրները, բայց քանի որ մենք այդ ռոմանտիկ արևմտամետ խմբի հետ ենք աշխատում, նրանք թույլ չեն տալիս, որ մենք Իրանի հետ հարաբերություններ հաստատենք, լուրջ ռազմական գործընկերություն հաստատենք իրենց հետ։ Բայց Միացյալ Նահանգները, օրինակ, բոլորովին չի քաշվում, ասում են, որ Ադրբեջանն է մեր շահերը Ադրբեջանում են, ՊԴՊ-ը 3 անգամ դա ասել է արդեն, 3 անգամ նրանք ասել են, որ Ադրբեջանում են մեր շահերը, մենք Ադրբեջանին ռազմական օգնություն ենք տրամադրելու։ Տեսեք, մեզ այդ 5-րդ շարասյունը, այդ Starbucks-ի թիմը, մեզ ասում էին, որ մեզ չեն օգնում, որովհետև մենք Ռուսաստանի դաշնակից ենք։ Տեսեք, Ադրբեջանն էլ է Ռուսաստանի դաշնակից, շատ լավ էլ օգնում են Ադրբեջանին։ Այսինքն, այս մենք մի քանի կողմից հարձակվել են մեր հասարակության վրա, մի կողմից այդ դերասաններն են, որ անընդհատ այս հետ հեքիաթներն են պատմում փող ստանալով արևմուտքից, և մյուս կողմից այս խումբը, որը որևէ փորձ չունի և որևէ կրթություն չունի, չի հասկանում միջազգային հարաբերությունը ինչ է, ասում է Լաչինը Ռուսաստանի տարածքը, դա աբսուրդ է։ Պարոն Խաչիկյան, հետևաբար, երբ դուք ասում եք, որ Հայաստանի իշխանությունները պիտի աշխատեին նաև արևմուտքի հետ ինչ որ բան ստանալու համար, այդ դեպքում ինչ պիտի ստանար, եթե արևմուտքը բացայտ հայտարում է, որ իմ դաշնակիցը Ադրբեջանն է, երբ արևմուտքը իդեմս Ադրբեջանի տեսնում է Իրանի դեմ խաղացողը եւ այլն, հետեւաբար ինչ պիտի ակնկալենք, այսինքն ինչպես պիտի աշխատեին Հայաստանի իշխանությունները այս իրավիճակը այսպես բեկում մտցնելու։ Այնպես աշխատեին, ինչպես առաջ էր։ Ես ոչ մի դեպքում չեմ արդարացնում մեր նախկին ղեկավարներին, ես հենց շատ սուր քննադատել եմ, բայց նրանց արտաքին քաղաքականությունը ավելի ճիշտ էր։ Նրանք ունեին ռազմական, իսկապես սերտ ռազմական դաշնակցություն Ռուսաստանի հետ, ստրատեգիական դաշնակցություն, բայց նաև սերտ հարաբերություններ։ Նրանք երկուսն էլ կարողանում էին անել։ Եվ արևմուտքը հասկանում էր, որ մենք որոշ չափով կախված ենք Իրանից և ստիպված ենք հարաբերություններ հաստատել նաև Իրանի հետ։ Դա էր պետք անել։ Նրանք դա ճիշտ արեցին։ Այո, ես ներքին քաղաքականությունը շատ եմ քննադատում, բայց արտաքին քաղաքականությունը նրանք շատ լավ էին անում։ Այդպես էր պետք անել, և Ռուսաստանից ստանալ, ինչ որ մեզ պետք է, և արևմուտքից։ Իսկ այս խումբը ոչ Ռուսաստանից, ոչ արևմուտքից, այդպես ստացվեց։ Հետևաբար, ձեր կարծիքով Հայաստանի իշխանությունները հիմա ինչպես են խաղում ու ինչ են անում։ Իրենք ասում են, որ հա, խաղաղության են գնում, պատրաստվում են խաղաղության, խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններ են վարում, թեև մենք տեսանք մակում Ադրբեջանի ներկայացուցիչը կրկին խոսեց և ինչ պահանջների մասին խոսեց, ակնկալել, որ կլինի խաղաղություն, թե սա հերթական միֆն է, որը այսպես նետում են օրակարգ։ Այդ խաղաղություն բառը նրանք ասում են արդեն քանի տարի է, 2.5 տարի, տեսակ արդյունքը դրա, ինչի մասին ենք խոսում։ Նրանք կարծում են, որ դատարկ բարերով հարց են լուծում, դատարկ բարերով, սա դատարկ բար է, Ադրբեջանը գնալով ավելի ագրեսիվ է դառնում, փոխհատուցում են պահանջում, երևի երբ որ Ադրբեջանի և Թուրքիայի բանակը դուրս գա արդեն Սյունիքի սահմանների վրա, այնտեղ արդեն կասեն, որ դուք խախտում եք նոյեմբերի պայմանագիրը, դուք պետք է մեզ տայեք միջանցք, և եթե չեք տալիս, մենք ուժով ենք վերցնում։ Այդպես է լինելու, ես խոստում եմ տալիս, որ այդպես լինելու։ Ինչպես ես անցյալ տարի ասել եմ, հիմա եմ ասում, հիշեք, որ այդպես է լինելու, եթե այս մարդիկ սենց շարունակեն։ Մենք գլորվելով գնում ենք ձորը։ Խոսենք, եթե արևմուտքի մասին, թվում է շատ շատ հարմար առիթ է Ռուսաստանի տեղը զբաղեցնելու, Ռուսաստանին դուրս մղելու, թեկուզ և եթե իրենց նպատակը դա է, ու այս հարցում չսպասել Հայաստանի իշխանությունները ոնց են իրենց հետ շփվում, ինչ մարտավարություն ունեն թե չունեն, այլ դառնալ խաղը վերցնել իրենց ձեռքը, բայց իրենք դա էլ չեն ուզում անել։ Գիտեք, նրանք Ադրբեջանի հետ շատ լավ էլ աշխատում են, դուք տեսեք որ Տիկին Բունդերլայնը եկավ Բաքու, անգամ Երևանում կանգ չառավ, որ խոսել մեր դեմոկրատների հետ, դա արհամարանք էր, նա գնաց Բաքու, գրկախառնվեց Ալիևի հետ, և բռնապետ Ալիևի հետ, և մի օր եթե այստեղ այդ դեմոկրատներից մեկը գա, դուք մի հատ այդ հարցը տվեք իրենց, ոնց եղավ, որ դեմոկրատական Եվրոպայի
banne, ce parlamenti nahagane cartem. Gândul meu brnapeta Levin, asme duc mei gorz în kenec, mi-a bat sa trec dames, de democrata can, de socialism manure. N-am patascan ce nu ne naierke. N-am cașhatumen, n-am adrebejanin, artenșat, concret, cașhumen irenskova, e turcian. Ai simt că în adrebejan și tot dar nale, Turcia e filială, e grot masă, mi canitari e tot n-am conale, mi banac, nu șana cum e veri nor natoi. Երկիրը այստեղ առաջանում, որ Ռուսաստանի համար շատ վատ է, կարծում եմ, որ ռուսները մեծ սխալ արեցին, որ զիջեցին Թուրքիային ազդեցություն այս ռեգիոնում, բայց դա Ռուսաստանի գործն է, մենք իրենց չպետք է բացատրենք դա, թող իրանք հասկանան։ Նրանք շատ լավ աշխատում են Ադրբեջանի Թուրքիայի հետ, Վրաստանը հաջորդը կարող է լինել, այնտեղ հիմա քիչ թե շատ պրոռուսական կառավարություն է, բայց դա էլ կարող է փոխվել, իսկ այստեղ ինչ կլինի Հայաստանի ճակատագրի հետ այդ դեպքում։ Եթե դուք ընտրում եք Թուրքիա, Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ, դուք իհարկե կընտրեք Թուրքիան եւ Ադրբեջանը։ Նրանք շատ ավելի հարուստ են, մեծ են, կարևոր են, ռեսուրսներ ունեն, ազդեցություն ունեն։ Իսկ մեր Հայաստանը ինչպես միշտ խղճուկ, այսպես ասած, առանց որևէ խաղակարտերի, մենք մեր հույսը դնում ենք ինչպես միշտ դատարկ հայտարարությունների վրա, խոսում ենք միջազգային օրենքից, միջազգային իրավունքից, տեսնում ենք, որ դա չի աշխատում, այլև մի քանի օր առաջ ասում են լինելու էթնիկ զտում։ Քաղաքակիրթ աչխարը մի ձեն չի հանում դրա մասին, չեն հիշում Կոսովոն, չեն հիշում Յուգոսլավիան, չեն հիշում Ռուանդան, ոչ մի բան չեն հիշում։ Մենք մեզ խաբեցինք այս, դե ոչ միայն այս 5 տարի, մենք 30 տարի, մենք չկարողացանք ուժեղ պետություն կառուցել, բայց գոնե արտաքին քաղաքականությունը անցյալում ճիշտ էր, դրանով մենք կոմպենսացնում ենք, իսկ հիմա դա էլ տապալվեց, հիմա մենք մնացինք ինչպես միշտ հայերի պատմության մեջ, միշտ եղել են այսպես խղճուկ, մուրացկանի պես, մանեն գալիս քաղաքից քաղաք, որ մեզ փրկեն, մեզ պաշտպանեն։ Դա վերջի 200 տարվա հայոց պատմությունը դա է։ Իսկ փրկիչներ չկան։ Դե աշխարհում ոչ, մենք փորձում ենք բացատրել, որ ամեն պետությունը իր շահերով է ուղևորվում, եւ պետք չէ այս հույսերը ունենալ, որ եթե մենք դառնանք դեմոկրատիա, ամբողջ աշխարհը կգա մեզ կոգնի։ Պետք չէ այդպեսի հույսեր ունենալ, մենք զգուշացնում ենք, մեզ ոչ ոք չի լսում, այդ սոցցանցերում այդ իրենց թմերը այնտեղ վիրավորանքներ էին գրում, դե տեսեք արդյունքը, տեսեք, մի զարմացեք, մենք զգուշացնում ենք, որ սենց է լինելու։ Պարոն Խաչիկյան, վստահ եմ հետևում եք ներքաղաքական իրավիճակին, տեսեք ինչ է կատարվում մեր երկրի ներսում, շարունակում են միմյանց մեղադրել, Փաշինյան աղմը կոտմի շարք հայտարություններ ունեցավ հասցեագրված նախկին իշխանություններին, որ նրանք ժամանակ են ձգել, որ հնարավոր չէ ունենալ և խաղաղություն, և պահպանել ստատուս քվոն, որ Արցախի անկախությունը չեն ճանաչել, որովհետև միջազգային խաղացողները դեռևս 96-ին են ասել, որ դա պիտի լինի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում։ Մյուս կողմից մենք տեսնում ենք ելույթներ նախկին իշխանության ներկայացների կողմից, նախկին արտգործնախարը խոսեց Մադրիդյան փաստաթղթի մասին, տաբուներ չեն մնացել, ամեն ինչ բացվում է հասարակության առաջ։ Ինչպես եք վերաբերվում այս դիսկուրսին, որը տանում են ներկա և նախկին իշխանությունները, որն առնչվում է Արցախին։ Գիտեք, եթե մեր կառավարությունը օգնել մեզ, մենք ստեղծենք այստեղ արդարացումների ընկերություն կամ արդարացումների գործարան, մենք երևի կծաղկեինք, որովհետև այդ արդարացումների ինդուստրիան իրանց մոտ շատ լավ աշխատում է, ամեն անգամ սխալ են անում, ինչ-որ բան տապալում են, մեզ բերում են ողբերգության և ասում են մեր մեղքը չի, ես արդարացում եմ մտածում, իրանց մոտ ինչ-որ արդարացումների թիմ կա, նրանք պատերազմը պարտվեցին, պատերազմում տապալեցին մեր դիվանագիտությունը, մի քանի օր երևի այնտեղ ինչ-որ հանդիպումներ էին իրենց թիմի մեջ, նրանք ասեցին եկեք նախկիններին մեղադրենք, քանի որ նրանք բանակը թալանել էին, այսինքն միանգամից մեղավորին գտան։ Հիմա ասում են 5-րդ շարասյունը բանակներ, մենք չենք, ռուսներն էին, մենք չենք, նախկինը անընդհատ այդ արդարացումները այնտեղ նստած երևի տպում են ամեն օր։ Ծիծաղել է, եթե նախկինները զիջած լինեին այս ռեգիոնը, ինչու Ալիևը դա չէր պահանջում, երևի զբաղված էր, ուրիշ խնդիրներ ուներ մի քանի տարի և չէր պահանջում, դա ծիծաղել է։ Մադրիդյան սկզբունքները ճանաչում էին և տարածքային անձեռնամխելիությունը և ինքնորոշման իրավունքը, և բանակցությունները գնում էին նրա մասին, թե Ադրբեջանի կազմում, թե Ադրբեջանի կազմից դուրս, Հայաստանը չէր ընդունում Ադրբեջանի կազմում մնալը, Ադրբեջանը չէր ընդունում Ադրբեջանի դուրս մնալը, դրա մասին էին խոսակցությունները, բանակցությունները գնում, բայց Հայաստանը չէր ճանաչում Արցախը որպես Ադրբեջանի մաս, դա սուտ է, բայց մենք արդեն սովոր ենք, մենք 5 տարի տեսնում ենք, որ այն բոլոր խոստումները, որոնք մեզ տրվեցին 5 տարի առաջ, բոլորը սուտ դուրս եկան, բոլորը սուտ եկան, գուցե ինչ-որ ասենք կոռուպցիա հետ, այո, պայքար մղվում է, այդ մի բանը, այո, գուցե ճիշտ է, և բայց տարօրինակ է, այդպիսի խոստումներ են տալիս մեզ, որ միլիարդներ են գտնելու, միլիարդներ են բերելու, միլիարդները ուր են, ես չհասկացա,
Et sashiki kneri gurais makardakoim khosum arten, bats et 50%-i et araspel e vor bolores gideink angir, vorteg en et martik, umits 50%-i en vertsrel meng chehaskatsank, inchu chgtnvetsin et mijosner meng chehaskatsank, bats gutse aseng tntesakan inchor gutse, inchor araj entatska, chnayts martik et inz asmen vor voch kneri bartsatsal en meng aveli lav chenk aprum hima. Da da im bolorte che tokh tntesak eta khosi bats myus bolor vorortnerum sa katastrofik partutyun er bolor ait khostumneri voronk mes trvetsin hakarak durs eka menk amen inch gortsretsin nranq sharunakumen anntat artharanal anntat megavor en gtnum da asumen hishatakumen entrutyunner martik havatumen vor apaga ka Եվ այդ հավատն է վկայում անցած ընտրությունները եւ Փաշինյանը ասում է ես ստացել եմ այդ քվեն այն հանձնառությունը որ ես պիտի խաղաղության դարաշրջան բացեմ Այո խաբեցին կարողացան խաբել եւ մեկ անգամ եւս պարտվեցին Այսինքն մարդկանց խաբելը եւ այդ քույր հավատ առաջացնելը դա փաստարկ չէ Այո հավատացին բայց դու խաբեցիք ես էլ հավատացի առաջ 2-3 օր երբ որ նրանք փողոցներով ման են գալիս ես էլ կարծեցի որ այո կարծո կարող գուցե ավելի լավ կլինի եւ հավատացի ինձ էլ խաբեցին մարդկանց խաբել եւ հետո ասել նրանք մեզ քվեի են տվել դա չի ստրատեգիա չի եւ հետո մենք սկսում ենք արդեն այս խոսակցությունը սկսում են հիշեցնել եկեղեցական ոչ թե եկեղեցական այլ կրոնական աղանդ մենք ոչ ոք ինչ-որ սեկտանտների հետ գործ ունենանք դուք հավատացիք ինչ-որ աստծո մասին էր խոսվում մի քանի օր առաջ եթե չեմ սխալվի դա արդեն շատ վտանգավոր է Սա արդեն շատ վտանգավոր է, եթե մենք սկսում ենք Աստծո մասին խոսել եւ արդեն դառնում ենք աղանդ, որտեղ մենք քույր հավատով գնում ենք մեր առաջնորդի հետևից, սա արդեն շատ եւ շատ վտանգավոր ուղղություն է։ Պարոն Խաչիկյան, եւ վերջում կրկին վերադառնանք Արցախին, ո՞նց եք պատկերացնում խնդրի հանգուցալուծում, ի՞նչ են անելու Արցախցիները, ի՞նչ են անելու։ Հաստատի արդեն հակառուսական տրամադրություններ կան ակնհայտ Արցախում։ Նաև Արցախում, որը մշտապես ողջունում է ռուս խաղապահների ներկայությունը, հիմա ասում եմ, մեզ երաշխիքներ եք տվել, մենք եկել ենք այստեղ ու փաստացի մենք շրջափակման մեջ ենք։ Ինչ է անելու Արցախը։ Ռուսաստանը քաղաքական ինչ-որ կարծեմ ազդեցություն կփորձի գործադրել այնտեղ, կփորձի, կստացվի թե չէ, չգիտեմ, քանի որ Ադրբեջանը գիտի, որ Ռուսաստանը չի կարող հիմա այստեղ պատերազմ սկսել, նրանք դա ասեցին, մենք գիտենք, որ Ռուսաստանը թույլ է։ Ես շատ եմ վախենում, որ նրանք սկսեն արդեն գյուղ առ գյուղ սկսեն հայտապել Արցախը, կտեսնենք, որ Մակրոն ինչ-որ գեղեցիկ բան կգրի էլի ֆրանսերենով, բայց ոչ մի բան չի անի, անգամ սանկցիաներ չեն ընդունում, անգամ սանկցիաներ։ Դա ասացին, որ սանկցիաներ չեն ընդունում։ Այսինքն այդ բոլոր խոսակցությունները արեմուտքի մասին եկավ հասավ զրոյի, նրանք անգամ սանկցիա չեն ընդունում։ Պետք է դա հիշել, ոչ Ֆրանսիան դա արեց, ոչ Միացյալ Նահանգների դեսպանը կարծեմ մի քանի օր առաջ արեց, մենք սանկցիա չենք ընդունելու։ Մենք իրենց համար երրորդական, չորրորդական ինչ-որ ժողովուրդ ենք։ Դե Ռուսաստանն էլ այո, կարող է ուղղակի ի վերջո դուրս գալ։ Արցախից էլ դուրս գալ եւ այդ բնակցությունը մենք դիմավոր ենք այստեղ 120,000 մարդ։ Ռուսաստանից է, մի Ռուսաստանի ձեռն էլ մենք այդ քարտը տվեցինք, որովհետեւ մենք ճանաչեցինք, ինչպես ես հասկանում եմ Պրագայում, ճանաչեցինք, որ Արցախը Ադրբեջանի մաս է, դա մեր գործը չի այլևս, այսինքն մենք որոշում ենք, որ ինչ-որ մի ուրիշ պետություն պետք է մեր ժողովուրդը պաշտպանի։ Այսպեսի բան պատմությունից չի եղել։ Միշտ եղել են խապկանքը մեզ մոտ, չէ՞, Ռուսաստանը դուրս չի գա, օրինակ ասում են, չէ՞, Արցախից դուրս չի գա, որովհետև դա իր ռազմավարական նշանակության տարածք է, որտեղ պիտի մնա։ Հայաստանին կպաշտպանի, որովհետև, այսինքն միշտ այդ գիտակցությունն է եղել, տարիներ շարունակ։ Դրա համար ես ասում եմ, մենք չունենք միջազգային հարաբերությունների դպրոց Հայաստանում։ Դրա համար մենք որոշում ենք ուրիշ պետությունների տեղը, թե նրանք ինչ շահեր ունեն։ Մենք սկսում ենք ասել հաստատ 100%-ով ասել ապագայում ինչ է լինելու, թե ինչ չի լինելու։ Մինչև այս պատերազմի սկիզբը շատ անգամ զգուշացել եմ, որ պատերազմը լինելու, ինձ ասում են չի լինի այդպիսի բան։ Տեսակ որ եղավ։ Այդ սովորությունները մենք պետք է թողնենք։ Ապագան նախատեսել, ուրիշի տեղը որոշել, ուրիշ պետությունների տեղը որոշել իրենց շահերը ինչ են, այդպես էմոցիոնալ ինչ-որ խոսակցություններով, բամբասանքներով որոշել, թե ով ինչ է ուզում, ինչ է ասում։ Այդ խոսակցությունները պետք է դադարեն, եւ մենք պետք է սկսենք նրանից, որ այդ տեխնիկային թատրոնի այդ պերսոնաժները այլևս չխոսեն մեր ալիքներով։ Դա խանգարում է մեզ։ Եվս մեկ հարց այդ թեմայի վերաբերյալ, ճիշտ չեն արդյոք այն մարդիկ, արևմտամետների են շրջանակները, ովքեր պնդում են, որ 30 տարի բոլոր կարևոր ռազմավարական օբյեկտները տվել են Ռուսաստանին, երկիր հանձնել են Ռուսաստանին, չգիտեմ, սահմանների պաշտպանությունը հանձնել են Ռուսաստանին, բազան թողել են մեր երկրում եւ այլն, եւ հարցադրում են, ասում են, ումից է ինչ պահանջում, այսինքն ակնարկելով հետեւյալը, որ մենք իրավունք չունենք արևմուտքից ինչ-որ բան ակնկալել այն դեպքում, երբ
Ցանկացած բան վստահել ենք Ռուսաստանի Դաշնությանը եւ մեր պահանջը ու գլխավոր թիրախն ու հասցեատերը պիտի լինի հենց Ռուսաստանի Դաշնություն։ Ես դրա համար եմ ասում, մեմը քանի որ չկա արտաքին, որևէ արտաքին քաղաքականության մշակույթ կամ կուտրա, մենք զբաղված ենք այս բամբասանքներով։ Սա բամբասանք է եւ արդարացում է։ Ադրբեջանը շատ սերտ հարաբերություններ ունի Ռուսաստանի հետ, եւ տնտեսական, եւ ռազմաքաղաքական։ Ալիևը եւ Պուտինը մոտիկ ընկերներ են։ Ոչ ոք չխանգարեց Միացյալ Նահանգներին Ադրբեջանի ռազմական օգնություն ցուցաբերել։ Ոչ ոք Ամերիկային չխանգարեց։ Սրանք զբաղված են բամբասանքներով։ Նրանք պետք է ուղղակի արգելեն, նրանք անընդհատ մեր ժողովրդին այսպես խեղաթյուրում են։ Նրանք մեծ դեր են խաղում այս խառնաշփոթության մեջ։ Մենք անընդհատ խառնաշփոթության մեջ ենք։ Այդ մարդիկ պետք է պատասխան տան իրենց խոստումների համար։ Եթե մենք ամեն ինչ տվել ենք Ռուսաստան, ինչու եք ասում, որ Ֆրանսիան մեզ կպաշտպանի։ Ով է դա ասում։ Ես գիտեմ ով է դա ասում։ Այդ մարդը դերմանա գալիս, այդ դերասանը, դերասանը ելույթներ ա ունենում մեր կանալներով։ Թող պատասխան տան իրենց խոսքերի համար։ Դուք ասում եք Ֆրանսիան մեզ կպաշտպանի, ուր է, ուր է Ֆրանսիան, որտեղ է։ Ադրբեջանը Ռուսաստանի հետ այսպիսի հարաբերություններ ունի։ Իրան օգնում են։ Եվրոպան ինչու Ադրբեջանի հետ ընկերացավ, ասես դուք մեր գործընկերն եք։ Ադրբեջանը եւ Պուտինը շատ լավ հարաբերություն, Ալիևը Պուտինը ընկերներ են։ Բայց ինչու Եվրոպան այնտեղ գնաց, հասկանում եք, համ վերլուծական բան, անալիտիկ մտածողություն մենք չունենք, համ փորձ քրտություն չունենք, համ մտածելու ձև չգիտենք, մենք անընդհատ զբաղված ենք այդ բամբասանքներով, եւ այդ մարդիկ պետք է պատասխան տան։ Նրանցից ես շատ վրդովված եմ, իրենց պատճառով ենք մենք այս վիճակում։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այսքանը Գալայի եթերում կարևորի մասին էր տաղավարում այսօր մեր հյուրներ Ստենֆորդի համալսարանի քաղաքագիտության դոկտոր Արթուր Խաչիկյանը։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար։ Կհանդիպենք առայժմ։